Սիրելի ջերմուկցիներ, ողջունում եմ բոլորիդ։ Ջերմուկ բառը ջերմ բառից է եւ ամեն անգամ Ջերմուկ գալիս, իհարկե մենք ձեր ջերմությունը զգում ենք եւ շնորհակալ ենք նաեւ այդ ջերմության համար եւ ուզում եմ ծափերով ողջունենք եկած մեր հյուրերը, իրար ողջունենք ծափերով։ Մենք շատ բարդ եւ դժվար ճանապարհ ենք անցել իրար հետ, բայց այսօր ես երջանիկ եմ տեսնելով, որ Ջերմուկը բառիս բուն իմաստով վերածնվում է եւ ամենակարևորը, Ջերմուկը հիմնված է զբոսաշրջության վրա։ Եւ գիտեք, ամենահետաքրքիր բանը, որ կա, որ տեղի է ունենում, հետեւյալն է, որովհետեւ միշտ կա, չէ, այդ խոսույթը լսում եք եւ դա դրա մեջ օբյեկտիվ իրականություն եւ ռիսկ կա, որ երբեմն պաշտոնյաները կարող են կտրվել, մեկուսանալ իրականությունից։ Եւ էլի ուզում եմ այստեղ էլ պատմեմ այդ պատմությունը։ Նախորդ օրը, երբ որ էկոնոմիկայի նախարարը ասում է, որ ապրիլ, մայիսին, հունվար, ապրիլին Հայաստանում զբոսաշրջությունը 34% աճ ա ունեցել եւ ապրիլը նախորդ տարվա համեմատ 39% աճ ա ունեցել, ես նախարարին հարցնում եմ, ասում եմ, պարոն Պապոյան, այս թվերը ճիշտ են, 34, 39% աճ մի տարվա ընթացքում ինչքանով ա իրատեսական։ Դե ասում է, ինչ անեմ, պարոն վարչապետ, հիմի թվերը մեթոդաբանությունն է, դա սեկտի համակարգով, դա է ցույց տալիս։